Կոտայք մարզային հեռուստաընկերությունը սիրով իր աշխատանքը շարունակում է բարելույս տաղավարից, բարելույս է մաղթում բոլոր բոլորիդ, որ միացել եք մեզ և իհարկե առաջարկում եմ առաջիկա մեկ ժամն անցկացնել Կոտայք մարզային հեռուստաընկերության բարելույսի հետ և իհարկե լինել տեղեկացված ու վայելել հաճելի երաժշտություն։ Ես Երվան Մարյանն եմ, սիրով իմ աշխատանքը շարունակում եմ ձեզ համար, որպեսզի ձեր բարելույսը մշտապես բավականությամբ և բովանդակալից լինի։ Եվ իհարկե այսօր ապրիլի 20-ն է, օրը սկսենք բարելույսով, բարելույսը բարի լուրով։ Երեք ազատ ոճային ըմբիշ Արսեն Հարությունյանը 61 կիլոգրամ քաշային կարգում նվաճել է Եվրոպայի չեմպիոնի տիտղոսը։ Վազգեն Թևանյանը դարձել է Եվրոպայի ըմբշաբմարտի չեմպիոն և իհարկե Գյումրեցի ծանրամարտիկ Ռաֆայել Հարությունյանը դարձել Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիր։ Մեր երեք մարզիկներին էլ մաղթում ենք մեծամեծ հաջողություններ ու նորանոր նվաճումներ։ Կոտայք մարզային ընկերությունը, հեռուստաընկերությունը սիրով շնորհավորում է և մեր մարզիկներին մաղթում նորանոր նվաճումներ, քանի որ սա հայի պարծանքն է եղել ու կլինի։ Հայը մշտապես պետք է գրավի առաջին հորիզոնականները, որ ոլորտում է լինի։ Հա, այսպիսիներ բարի լույսը մեր բարի լուրերով, հարգելի հեռուստատող, այս պահին բարի լուրի ուրախնոտայի վրա առաջարկում եմ բարձրացնել տրամադրությունը, վայելել տեսահոլովակ, որից հետո վերադառնալ տաղավար և շարունակել մեր աշխատանքը։ Գնացինք։ Վերադառնում ենք տաղավար, բարձրացվեց տրամադրությունը, չենք մոռանում իհարկե վերցնել մեգավատ սուրճը, հարմար տեղավորվել հեռուստացույցի առջև և իհարկե դիտել Կոտայք մարզային հեռուստաընկերության բարելույս ծրագիրը։ Եվ այսօր ապրիլի 20-ը առանձնահատուկ ուզում եմ շնորհավորել բոլոր մեր հոբելյարներին, ովքեր ծնվել են հենց այսօրը, նրանց մաղթելով ջերմություն, արևշատություն և ամենակարևորը խաղաղ երկնքի ներքո ապրեք, հարգելի հոբելյարներ և հայ ժողովուրդ, մենք իհարկե համարվում ենք պատերազմող երկիր։ Մեր հայ ժողովրդին մաղթում եմ միայն ու միայն խաղաղ երկինք ու անհոգ մեր մանուկները մեծանան և իհարկե առանձնացված ծննդյան տոներից ես այս պահին ընթերցում եմ սիրով ձեզ համար։ 1808 թվականի ապրիլի 20-ին Փարիզում է ծնվել Նապոլեոն 3-րդ Շարլ-Լուի Նապոլեոն Բոնապարտը, Ֆրանսիայի կայսր Նապոլեոն առաջին եղբոր Լուի Բոնապարտի որդին է եղել։ 1815 թվականի եղել է տարագրության մեջ Նապոլեոն առաջինի որդու Ռայխշտադի դքսի մահից հետո Բոնապարտիստների կողմից ճանաչվել է որպես ֆրանսիական գահի օրինական հավակնորդ։ Խռովության միջոցով քանիցս փորձել է զավթել իշխանությունը։ 1840 թվականին ֆրանսիական կառավարությունը նրան դատապարտել է ցմա բանտարկության։ 1846 թվականին փախել է Անգլիա։ 1848 թվականին Փետրվարյան հեղափոխությունից հետո վերադարձել է Ֆրանսիա։ Օգտվելով ստեղծված բարենպաստ սոցիալական և քաղաքական պայմաններին, 1848 թվականին Նապոլեոն 3-րդը կարողացել է ընտրվել հանրապետության պրեզիդենտ։ 1852 թվականին զինվորականության օգնությամբ կատարել է պետական հեղաշրջում և հռչակվել կայսր Նապոլեոն 3-րդ 3 անունով։ Նապոլեոն 3-րդի կառավարությունը պատերազմներ է մղել Ավստրիայի, Հնդկաչինի, Սիրիայի, Մեքսիկայի դեմ, մասնակցել Ղրիմի պատերազմին։ Երկրորդ կայսրության արտաքին քաղաքական անհաջողությունների և մասնավորապես ֆրանս-պրուսական պատերազմը արագացին կայսրության կործանումը։ 1870 թվականին Սեդանի ճակատամարտում Նապոլեոն 3-րդը գերի հանձնվեց ռուսացիներին։ Փարիզում 1870 թվականի սեպտեմբերի 4-ի հեղափոխությանը գահանկեց արեց Նապոլեոն 3-րդին։ 1871 թվականին Ֆրանկֆուրտի պայմանագրով Նապոլեոն 3-րդը ազատվել է գերությունից և մինչև կյանքի վերջը ապրել Անգլիայում։ Ահա այսպիսին Նապոլեոն 3-րդի կյանքը մի փոքրիկ դրվագներով առանձնացված ձեզ համար, ծանոթացրեցինք սիրով ձեզ, որպեսի հիշենք մեր բոլոր հերոսներին առհասարակ։ 1884 թվականի ապրիլի 20-ին Արևմտյան Հայաստանի Բրգնի գյուղում է ծնվել 20-րդ դարի արևմտահայ բանաստեղ Դանիել Վարուժանը, նույն ինքը Դանիել Չպուկյարյանը։ Դանիել Վարուժանի ստեղծագործության էությունը եղավ գեղեցկության, ուժի ու աշխատանքի փառաբանության տարերքը։ Վարուժանի կյանքը թեպետ և ընդհատվեց երիտասարդ հասակում, բայց նա ստեղծեց հասարակական մեծ բովանդակության և գեղարվեստական կատարյալ ձևերի պոեզիա։ Նա հոգեկան մերձեցումներ ունեցավ համաշխարհային պոեզիայի խոշոր դեմքերի հետ, պահպանելով, սակայն, իր ստեղծագործության ազգային ոչն ու դրոշմը։ Վարուժանը միաժամանակ հատկապես ընդգծում է, որ իր վրձինը թաթախել է միայն հայրենի հողի, որդան կարմիրի և ծովածուպ արյան մեջ։ Կարծում եմ այս խոսքերը հիշում եք հարգելի հեռուստատող, նրա գրվածներում մշտապես այսպիսի մեջբերումներ և իհարկե մագդիներով ներկայացված են։
Եվ շարունակեմ ընթերցել նրա կյանքը։ Նա գրաճանաչ է դառնում գյուղի վարժարանում, իսկ 1896 թվականին ուսումը շարունակում է Պոլսում, սկզբում Մխիթարյան դպրոցում, ապա Քաղ Կեդոնի վարժարանում։ Պոլսը երեխայի վրա ծանր տպավորություն է թողնում, նա տեսնում է Սուլթան Համիդի կազմակերպած ջարդի հետքերը։ 1902 թվականին վարուժան տեղափոխվում է Վենետիկի Մուրադ Ռաֆայելյան դպրոցը։ Բանաստեղծին գերում են վերածնության շրջանի նկարչության ու քանդակագործության կոթողները իրենց առողջ և հյութեղ ռեալիզմով։ Նա հափշտակությամբ ընթերցում է նշանավոր գրողների երկերը, հատկապես տարվում է Տոլստոյի և Ժան-Ժակ Ռուսոյի գաղափարներով։ Վարուժանն առանձին սիրով ուսումնասիրում է Հայաստանի պատմությունը, հայ հին ու նոր գրականությունը։ Վենետիկում էլ նա գրում է առաջին բանաստեղծությունները Պանդուխների կյանքի և 1896 թվականի ջարդերի թեմաներով։ 1905 թվականի բանաստեղծը մեկնում է Բելգիա և ընդունվում Գենտի համալսարանը։ Ստանալով բարձրագույն կրթություն, բանաստեղծը 1909 թվականին վերադառնում է ծննդավայր։ Երկու տարի ուսուցչություն է անում Սեբաստիայի Արամյան վարժարանում։ Այս տարիներին վարուժանի բանաստեղծությունները լայն ճանաչման են արժանանում։ 10 տարվա ընթացքում բանաստեղծը գրել է 4 գիրք՝ «Սարսուռներ», «Ցեղին սիրտը», «Հեթանոս երգեր» և «Հացին երգը»։ Գրել է նաև նոթեր, հոդվածներ, կատարել թարգմանություններ։ 1915 թվականի ապրիլի 24-ին վարուժանը գտնվել է այն մտավորականների ու հասարակական գործիչների շարքում, որոնք ձերբակալվել են թուրքական ոստիկանության կողմից և վերջում սպանվել։ Վարուժանի ստեղծագործությունները թարգմանվել են ռուսերեն, ֆրանսերեն, անգլերեն, թուրքերեն և այլ լեզուներով։ Եվ որպես կանոն ես առանձնացրել եմ մեր մեծ բանաստեղծի բանաստեղծություններից մեկը՝ «Ձոնը», գրված 1908 թվականին, սիրով ընթերցում եմ ձեզ համար։ Եղեգնյա գրչով երգեցի փառքեր, քեզինծա իմ հայրենիք, սոսյաց անտարեն իզայն կնտրեր, քեզինծա հին հայրենիք, եղեգնյա գրչով երգեցի քուրմեր, ընդ եղեգան փող լույս ելաներ, եղեգնյա գրչով երգեցի կարոտ, ձեզինծա հայ պանդուխներ, անտարաշխարհիկ բույս մեր ծղոտ, ձեզինծա հեք պանդուխներ, եղեգնյա գրչով երգեցի հարսեր, ընդ եղեգան փող ողբ ելաներ, եղեգնյա գրչով երգեցի արյուն, ձեզինծա սուրի զոհեր, անցլած էր մոխրի մեջ իբրև կնյուն, ձեզինծա կրակի զոհեր, եղեգնյա գրչով երգեցի վերքեր, ընդ եղեգան փող սիրտս ելաներ, եղեգնյա գրչով որ տունս երգեցի, քեզինծա հայ ալեհեր, ցամաքած աղբյուրեն մեր ձայն հոտեցի, քեզինծա մայր կարևեր, եղեգնյա գրչով օջախս երգեցի, ընդ եղեգան փող ծուխ ելաներ, ու պայքար, պայքար, պայքար երգեցի, ձեզինծա հայ մարտիկներ, գրիչս եղավ անթրոց սրտերու հնոցի, ձեզինծա քաջ մարտիկներ, եղեգնյա գրչով վրեժ երգեցի, ընդ եղեգան փող բոց ելաներ։ Այս բանաստեղծությունը կարծես թե բոլորս էլ հիշում ենք դպրոցական տարիներից, ես ինքս անգիր սովորել եմ և իհարկե դրական գնահատական եմ ստացել, կարծեմ 4 եմ ստացել և իհարկե մեծ սիրով ես այն արտասանել եմ մեր գրականության ժամին։ Ահա այսպիսին էր Դանիել Վարուժանի կյանքը և իհարկե Նապոլեոն III Բոնապարտի կյանքը։ Այս պահին առաջարկում եմ էլի վայելել երաժշտություն, որից հետո վերադառնալ և դիմավորել մեր այսօրվա հյուրին։ Գնացինք։ Վերադառնում ենք տաղավար, թեպետ երգից արդեն պարզ է, իմ այսօրվա հյուրը, ով պետք է լինի իմ այսօրվա հյուրն է, հերոսների վերականգնման քաղաքի հիմնադիր Սուրեն Արենցը։ Բարելույս Սուրեն ջան։ Բարելույս, բարելույս։ Ինչպես է տրամադրությունը և ինչպես եք այսօր սկսել ձեր առավոտը։ Հա, առավոտը շուտ, պրոպկաներից փախնելով, որպեսզի չուշանանք, բայց լավ։ Շատ լավ, դուք մի մարդասիրական գործի մեջ եք ձեր մտքերը դրել, որպեսզի էլ ավելի ծաղկեն և իհարկե սա մի քայլ է, որը գովելի է և իհարկե մեծամեծ ծափերի արժանի ձեր կատարած աշխատանքը։ Ուզում խոսենք հերոսների վերականգնման քաղաքի հիմնադրումից, գաղափարը ծնվեց ձեզ մոտ ինչպես և այսօր ունենք հրաշք մի քաղաք հերոսների վերականգնման, խոսենք հիմնադրումից Սուրեն ջան։ Չգիտեմ ինչի արժանի է, բայց անհրաժեշտություն էր, նա շնորհակալ եմ հրավերի համար։ Ձեր եթերում արդեն առիթ ենք ունեցել պատմության մասին խոսելու, բայց ովքեր որ նոր են և դեռևս կան շատ մարդիկ, ովքեր չգիտեն, ասեմ, որ պատերազմից հետո, 44-րդից հետո կար խնդիր մեծ կենտրոն ստեղծելու, որը որ կզբաղվեր ամբողջապես հոգեկան առողջությամբ, որովհետև ստեղծված կենտրոնները այո ֆիզիկական վերականգնում կարողանում էին երկրում ապահովեն, բայց հոգեկան առողջության վիճակը երկրում շատ ծանր վիճակում էր գտնվում,
ինչպես մասնագետների վերապատրաստման, այնպես էլ կենտրոններում այցելուների քանակի սպասարկման հետ կապված, որովհետև ներկայիս եւ արդեն բացված կենտրոնները գրեթե 80-90%-ով մասնագիտացված են վերականգնողական բուժման մասով. Եվ կարելի ասել, մեր կենտրոնը ստեղծվեց, որպեսզի երկրում հոգեկան առողջության հետ կապված ավելի մեծ ուշադրություն դարձվի, որովհետև թվերը 12,000 հոգեկան առողջության խնդիր ունեցող անձուն ենք երկրում եւ ունենք մոտ 350 ամպուտացված 44 օրյա պատերազմի հետ կապված եւ ամբողջ խնդիրը նրանում էր, որ չկար պետական համակարգում մտածելակեր հոգեբանական բուժման հետ կապված, անգամ մինչեւ այսօր չկա որևէ լիցենզավորված որևէ մասնագետ, այսինքն երկտեղանի երկուստեք խնդիր կար եւ մենք փորձեցինք, որ այս խնդիրները վերհանենք, կենտրոնը արդեն 2 տարի է գործում է եւ այդ 2 տարվա ընթացքում կարողացել է Հայաստանին բերել նաեւ 2 միջազգային պայմանագիր. Կենտրոնը կարողացել է 600-ից ավելի մասնագետներ վերապատրաստել, կենտրոնը կարողացել է 1 տարվա ընթացքում 1 տարվա գործունեությունը 2 տարվա շինարական փուլով ենք ասում։ 1 տարվա գործունեության ընթացքում արդեն 210, այսպես ասած, բուժական դեպք ունենք, սա հոգեկան առողջության համար լուրջ թվեր են, եւ նաեւ կենտրոնը այսօր միակն է տարածաշրջանում, որ թվայնացված լիցենզավորված հոգեբանական ծառայությունները մատուցում եւ Հայաստանին բերել է արդեն պայմանագիր առաջին մասով, որ ունենք լիցենզավորված հոգեբաններ եւ շարունակում է այդ թիվը աճել առողջապահական համաշխարհային կոմիտեի կողմից, եւ նաեւ կենտրոնը իրավունք ունի արդեն ինքը լիցենզավորելու այդ մասնագետներին։ Սա շատ կարեւոր հարց է, եւ նաեւ կենտրոնը համագործակցություն է սկսում, այս պահին միայն ստացվում է մասնագիտական առումով, հա, պետական մարմինների հետ, հատկապես առողջապահության նախարարության հետ, սոցիալ նախարարության հետ, ինչպես նաեւ մաս կենտրոնի հետ համագործակցություն կա, որպեսզի կարողանանք, ասում եմ, ոչ միայն զինվորների կենտրոնը պետք է Հայաստանում հայտնի լինի փողուզելով, այլ նաեւ զինվորների կենտրոնը Հայաստանում պետք է հայտնի լինի մասնագետներ վերապատրաստելով, դրսից մասնագետներ բերելով, ինչու՞ չէ նաեւ որոշակի պետական համակարգի կամ առհասարակ մարս կենտրոններում բժշկական ծառայությունների որոշակի խնդիրներ հանրայնացնելով եւ այդ խնդիրները որոշակի լուծումներ տալով։ Այս առումով կենտրոնը իր դերակատարումը կատարել է։ Շատ լավ, Սուրեն ջան, հետաքրքիր ներկայացրեցիր։ Ես այս պահին որպես նախաբան, հա, մեր զրույցի առաջարկում եմ դիտել վերանորոգման մասին, այո, գաղափարների հերոսների վերականգնման քաղաքի մասին դիտենք տեսանյութը, մեր հեռուստադիտողը ևս դիտի տեսանյութը, որից հետո վերադառնանք ու շարունակենք մեր զրույցը։ Նոյեմբերի 9-ը շատերի համար ազդարարվեց որպես հայ ժողովրդի դեմ Ադրբեջանի կողմից ցեղասպան գործողությունների դադարի օր։ Եվ այդ օրը գրեթե բոլորը կարծում էին, որ ամեն բան ավարտվել է։ Բայց Հայաստանի Հանրապետության ազգային հերոս Վահագն Ասատրյանի անվան հերոսների վերականգնողական քաղաքի հիմնադիրների համար դա մի նոր պայքարի սկիզբ էր։ 2020 թվականի պատերազմի ողջ ընթացքում դեղորայքի, վիրահատական միջոցների, քնապարկերի եւ այլ պարագաներով զինվորների կողքին կանգնած այս թիմը քաջատեղյակ էր, թե ինչ է կատարվել ռազմաճակատում։ Եվ արդեն իսկ պարզ էր, որ հոգեբանական խնդիրներով անձանց թիվը մի քանի տասնյակ հազար անգամ ավելի շատ էր լինելու, քան ամպուտացված զինվորների թիվը։ Եվ խնդիր դրվեց կառուցելու տարածաշրջանում զինվորների համար առաջին նեղ մասնագիտացված հոգեկան առողջության կենտրոնը։ Նոյեմբերի 10-ի առավոտյան հայտարարվեց առաջին ժողովը և ազդարարվեց կենտրոնի ստեղծման մասին։ Ընդամենը 7 ամսվա ընթացքում, որպես նվիրատվություն ստացած 5600 քառակուսի մետր ամայի հողատարածքը, արդեն 2021 թվականի դեկտեմբերի 25-ին բացեց իր դռները և ընդունեց առաջին զինվորներին և նհատակված տղաների ընտանիքների անդամներին։ 2021 թվականի հիմնադրումից հետո ընդամենը 7 ամիսների ընթացքում կատարվեց 320,000 Ամերիկայի Միացյալ Նահանգների դոլարից ավելի ներդրում։ $5 հավաքված գումարներին միացան Սփյուռքից և Հայաստանից շատ բարերարներ։ Արդեն 2022 թվականին $5 հավաքված գումարները, ինչպես նաև կենտրոնի հաշվեհամարին փոխանցված գումարների թիվը անցնում է $120,000. Հայ արտադրողների շնորհիվ մինչ այսօր էլ շարունակվում է կենտրոնի կառուցման աշխատանքները,
Եվ շնորհիվ հայրենանվեր հայ արտադրողների, հերոսների վերականգնողական քաղաքում նվիրատվություն է արվել միայն լավագույնը, հոսանքալարերից սկսած մինչև կենցաղային տեխնիկան։ Շինարարական կամ գույքային բոլոր ներդրումները եղել են բարձրակարգ, այդ ժամանակաշրջանի համար վերջին սերնդի։ Մեր գործընկերների կողմից կատարված նյութական ներդրումների ծավալը արդեն անցել է $500,000 և դեռ այն շարունակվում է։ Շնորհիվ հայտարարված $5, ինչպես նաև մեր գործընկերների, արդեն պատրաստ է հերոսների հացատունը, որտեղ թերապիաներ կանցնեն, ինչպես նաև աշխատանք կունենան հերոսների մայրերը և ընտանիքի մյուս անդամները։ Ահա դիտեցինք հարգելի հեռուստատող հերոսների վերականգնման քաղաքի հիմնադրումից, Սուրեն ջան, խոսենք հիմնադրումից մինչ օրս, այս երկու տարիների ընթացքում ինչ բարեփոխումներ եք իրականացրել, ինչ նոր ծրագրեր են իրականացվել, դուք նշեցիք, որ միջազգային երկու կառույցների հետ, բացի տեղական մեր, այսինքն գերատեսչական մակարդակով, հա, առողջապահության նախարարություն, սոցապ նախարարության հետ դուք ջերմ ու սերտ համագործակցության հարաբերությունների մեջ եք, այս երկու տարիների ընթացքում ինչպիսի բարեփոխումներ են իրականացվել, և գիտեմ, որ զինվորների, հերոսների, ծնողների համար հացատուն եք վերականգնել, կառուցել, խոսենք այս մասին։ Շնորհակալ եմ հարցի համար։ Պետության այդ աշխատանքները միշտ անդեղ են գնում, որտեղ ինքը պետական մարմինն է, մի հոգի չի, տարբեր մարդիկ են, սա նորմալ պրոցես է։ Առողջապահության նախարարությունը ունի կոալիցիա, որտեղ առաջին անգամ հոգեկան առողջության հետ կապված, այսպես ասած, ոլորտի խաղացողները հավաքվում են և փորձում են որոշակի օրենսդրական փոփոխություններ անել, ինչպես նաև ողջունել են, որ հոգեկան առողջության հետ կապված արդեն հոգեբանների առանձին կոալիցիա է ստեղծվել, այսինքն այն, ինչ որ մենք դեռևս շինարարության ընթացքում խնդրում էինք, երազում էինք և գոռում էինք, որ պետք է այս դաշտին տիրություն արվի և լիցենզավորումը հարց պիտի դրվի, վերջապես դաշտը սկսում է ակտիվանալ, ես ուրախ եմ, որ մենք մի փոքրիկ լուման այստեղ ունենք որոշակի չափորոշիչների մասով, որտեւ մեր կենտրոնը, այսպես ասած, միջազգային չափորոշիչներին համապատասխան է, և մենք զարկ ենք տալիս նոր տեխնոլոգիաներին, և մեզ մոտ փորձում ենք ամեն ինչ անենք, որպեսզի հոգեբանները լինեն միջազգային մակարդակի կրթություն ունեցող։ Մեր ամենակարևոր պրոյեկտներից մեկի բացումն ենք շուտով անելու, հերոսների հացատուն, որը որ նախատեսված է հերոսների մայրերի, մեր նահատակված տղաների, ծնողների ինքնավերականգնման թերապիաների հետ կապված, կարելի ասել, սա շատ ֆանտաստիկ պրոյեկտ էր, որովհետև պատերազմից հետո բավականին լուրջ աշխատեց այդ պրոյեկտի ֆոնդը, կարողացան գումարներ հայթայթենք, և նաև մեր հովանավորները, ովքեր որ հիմնադրել էին մեր կենտրոնը, նրանց շնորհիվ կարողացանք նաև գույք ձեռք բերել, կարողացանք որոշակի սարքավորումներ ձեռք բերել, այստեղ հացատանը ծնողները, մեր նահատակված տղաների ծնողները կունենան աշխատանք, կունենան վերապատրաստումներ, կունենան ինքնավերականգնման թերապիաներ, սա ինքնանպատակ չի, այստեղ նաև կենտրոնի համար որոշակի բիզնես պրոյեկտ է ինքը հանդես գալու, բայց բիզնես պրոյեկտ այն առումով, որ ինքը նաև աշխատանք է ստեղծելու ծնողների համար, ինչպես նաև մարդիկ, ովքեր որ կենտրոնին ծանոթ են, հնարավորություն են ունենալու գալու, շփվելու ծնողների հետ, մեկ բաժակ սուրճ խմելու և իրենց օգնությունը ոչ թե որպես ողորմածություն տալու, այլ դրա դիմաց որոշակի բան ստանալու, միմյանց զորակցելու և իհարկե էլ ավելի ուշ տալու, կարծում եմ, այո, ինձ թվում է երկկողմանի է և ավելի շատ մեր մամաներն են ուշ տալիս, քան մեր մամաներն են ուշ տալիս, սա այսպես ստացվել է, մենք իհարկե չենք ողջունում այս գաղափարը, որ մեր մամաները միշտ պիտի տան, որովհետև հասարակությունը պիտի գա այն գիտակցման, որ այս մարդկանց պետք է տեր կանգնել, և կենտրոնը այս առումով հացատան մասով հենց առանձնահատուկ ուզում է ուշադրություն դարձնել հերոսների մամաներին, որտեղ տպարություն կա, որ այս մարդիկ մարքեթինգի գործիք են շատերի համար, հա, իսկ սա շատ սխալ է, որտեղ այս մարդկանց վերում են, օգտագործում են, այս մարդկանց հրավիրում են որևէ տեղեր, հա, իհարկե նաև կան մարդիկ, ովքեր որ տղաների անուններն են փորձում հավերժացնել, բայց մեծ իմաստամբ մենք մամաներին սխալ տեսանկյունից ենք դիտարկում։ Հիմա իրանց պետք է բերել, իրանք պետք է նաև այստեղ բուժումներ անցնեն, իրանք պետք է այստեղ աշխատանք ունենան, իրանք պետք է այստեղ հասարակության համար լինեն հասանելի, բայց ոչ այդպես տխուր, ֆանս լացակումած շահարկել հերոսների անունները նաև։ Մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի մեր մամաների սև զգեստները օր առաջ փոխվի, որպեսզի մեր մամաները սկսեն ներկել իրենց մազերը, մեր մամաները սկսեն իրենց հագուստները փոխել, որովհետև մենք ավելի քան համոզված ենք, որ տղերքը ողջ են,
Եթե տղերքը ողջ են, ապա նշանակում է այդ տղերքը պիտի իրենց մամաներին այդպեսի տխուր իրավիճակներում չտեսնեն։ Իհարկե ցավը չի անցնելու, երբեք չես կարող ծնողին ասել, բայց կարելի է ցավի հետ համակերպվել, բուժվել, ճիշտ ընդունել ցավը եւ այդ ցավը ի օգուտ ընտանիքի մյուս երեխաների ապագայի, հա, վերածել եւ նաեւ ի օգուտ հայրենիքի զարգացման։ Այն նշում եք վերագտնել ծնողը իրեն եւ զգեստները փոխել իրենց արտաքին տեսքին հետեւել։ Այ ծնողների հետ որ հոգեբաններն աշխատում են արդյոք, բացի մեր հերոսների, այո, այս հոգեկան առողջության տեսակ, մեր կենտրոնը եզակեր այն առումով, որ մենք առանձնահատուկ սկսեցինք ուշադրություն դարձնել ծնողների բուժմանը։ Մենք բերում էինք, համոզում էինք, երբեմն նաեւ ստիպում էինք, որպեսզի իրենք որոշակի ծրագրեր մասնակցելուց բացի նաեւ բուժում անցնեն, որովհետեւ ես հասկանում եմ հիմա մարքեթինգային շատ կենտրոնների համար, հա, որ ծնողներին կանչում են, ծափ են տալիս եւ ճանապարհում են, բայց մեր կենտրոնը շատ խիստ է, շատ չոր է այս առումով։ Մենք ծնողներին ոչ միայն լավ կյանք ենք ուզում տանք, այլ նաեւ ուզում ենք, որպեսզի նրանք բուժվեն։ Եվ այս առումով ծնողները կամաց-կամաց գալիս են այդ գիտակցման, որ բացի սուրճի սեղանի շուրջ, բացի ինչ-որ մեկին, որ ասում է իրենց խնդիրները պատմելուց, բացի հոգևորականի հետ զրուցելուց եւ եկեղեցում մոմ վառելուց, պետք է նաեւ գիտական ասպարեզով բուժել այս մարդկանց։ Բուժում բառը հոգեբանները չեն ընդունում, բայց ես գրորից եմ կրկնում, սա հոգու վերականգնումը, սա նշանակում է, մենք հոգին վերականգնում ենք, հոգու վերքերը, եթե լվանում ենք, մաքրում ենք, ուրեմն բուժում ենք։ Այս առումով մեր կենտրոնը որոշակի բարի հաղթահարել է, եւ ի շնորհիվ մեզ, ի շնորհիվ մեր ծնողների խմբի, մենք կարողանում ենք, այո, ծնողներին բերել այն դաշտ, որ ոչ միայն պետք է տղաների հիշատակին նվիրված միջոցառումներ անել, այլ նաև պետք է սեփական անձին ուշադրություն դարձնել եւ սեփական անձը պահել հնարավորինս բալանսավորված, որպեսզի այդ ամենը նաև իրենց թոռների վրա վատ ազդեցություն չունենա, իրենց ընտանիքի մյուս անդամների վրա, եւ ամեն դեպքում ամեն ինչ պետք է անենք մեր տղաների համար, չէ՞, որ երբ որ մենք ասում ենք կան, ուրեմն այդ տղերքը նահատակվել են իրենց իսկ մամաների լավ կյանքի, իրենց ընտանիքների լավ ապագայի, մարդիկ բարօրության, որպես մենք կանգնում ենք այսօրվա խաղաղության, մեր երեխաների հանգիստ քնի համար։ Այդ տղերք, եթե իմանային, որ այդ ամեն ինչը շատ, չգիտեմ, սխալ տեսանկյունից անհայտելու, հաստատ չէին գնա, հաստատ դիրքերում չէին լինի, դրա համար պետք է ամեն ինչ անել, որ կյանքը շարունակվի։ Շատ լավ, այ խոսում ենք կենտրոնից, դուք նշեցիք, որ 12,000 հերոս ունենք հոգեկան առողջության, այ որքանին է հասանելի կենտրոն հաճախելը, կամ որ բոլորին դուք կարողանում եք ինտեգրել եւ իհարկե վերականգնողական աշխատանքներ իրականացնել։ Ցավոտ հարց է, որովհետեւ կենտրոնը այս պահին ունի մաքսիմում 300 այցելուի հնարավորություն ամսական, եւ դա աստված հնարավորություններ ենպիսին լինեն, հասարակության այս ջայլամի քաղաքականությունը զարթնի եւ վերջապես հասկանա, որ այդ Facebook-ում խոսող երկրում իրենք են ապրում, ոչ թե այդ երկրը որևէ Մոզամբիկում ինչ-որ մի տեղ է գտնվում։ Մենք կկարողանանք կառուցել նոր շենք, որտեղ որ տղաները արդեն կկարողանան գիշերել եւ կկարողանան քանակը հասցնենք 500-ին։ Հայաստանում ամսական 500 շահառուի հոգեկան առողջության ծառայություն մատուցելը դա ֆանտաստիկայի ժանրից է։ Սա պետք է նաև մի պրոբլեմ է լինի լուծելի, որ մենք պետք է սկսենք մարզերում ընդլայնվել։ Մենք հիմա լուրջ աշխատանք ենք տանում, որպեսզի Գյումրի մեր գործընկերները վերապատրաստվեն, նպատակ ունի կենտրոնը, որպեսզի նաև Սիսիանում բան ունենա, հա, որոշակի ֆիլիալային հատկություն, բան բաժանմունք ունենա։ Մենք ցավոք ճանապարհը փակվեց, չկարողացանք ցարքավորումներով հագեցնենք Արցախը, բայց օր առաջ Արցախի ճանապարհը բացվելուց մենք նաև Քոքսի վերականգնողական կենտրոնում պիտի բան ունենանք, ծրագրեր կամարասի վանքում ունենալու վերականգնողական կենտրոն, այսինքն աշխատանք դեռ շատ կա, եւ ամենամեծ աշխատանքը պետք է նաեւ տանենք հոգեբանների հետ, որպեսզի մասնագետները կարողանան վերապատրաստվեն, որտեղ գիտեք, երկրում շատ լավ մասնագետներ կան, ովքեր որ մարքեթինգի պատճառով դաշտում չեն երևում, եւ հասարակությունը այդ մարքեթինգ մասին շատ քիչ գիտի, եւ կան մասնագետներ, ովքեր մարքեթինգի շատ լավ են, բայց մասնագետ չեն։ Եվ մենք պետք է այս ամեն ինչը բարձրաձայնենք, պետք է խոսենք, որովհետև եթե չխոսենք, որևէ բան չի լինի, չի ուղղվի եւ չենք գնա առաջ։ Պրոբլեմը նաեւ որ թե հասարակությունը, թե կազմակերպությունները, թե մենք մեր մենտալիտետով երբեք խնդիրների մասին խոսել չենք սիրում, ովքեր որ խնդիրների մասին խոսում է, ասում են, սա սրադեմը, սա նրա կողմը։ Մենք փորձում ենք կոալիցիայի շրջանակում համագործակցելով պետության հետ իհարկե նաեւ վերհանենք խնդիրները, ինչու՞ չէ, թե նաեւ ես հիմա հաջորդ նիստին պետք է հայտնեմ իմ կարծիքը, որ շատ դանդաղ է գնում տեմպը, որ մենք շուտով նոր պատերազմական գործողությունների մեջ ենք լինելու, անկախ նրանից
ինչ պրոգնոզ ունենանք, վաղ այսօր կլինի, վաղը կլինի, թե 10 օր հետո, ամեն դեպքում պետք է պատրաստ լինել եւ պետք է հոգեկան առողջությանը լուրջ վերաբերվել, որտեւ ֆիզիկական վերականգնումը առանց հոգեկան առողջության կիսատ բուժում է։ Ես առաջին օրվանից ասել եմ, վերջապես բարեբախտաբար շատ վերականգնողական կենտրոններ գիտակցել են սա եւ մեծացրել են իրենց հոգեբանների թիվը։ Սա շատ կարևոր է, որ մարդիկ, չգիտեմ, գուցե մարքեթինգից ելնելով են անում, գուցե հասկանում որ դաշտ ձեռքներից գնում է, դրա համար են անում, բայց ամեն դեպքում անկախ ամեն ինչից, ես ուրախ եմ, որ շատ վերականգնողական կենտրոններում հոգեբանների թիվը մեծանում է, ես ուրախ եմ, որ հոգեկան առողջությունը շատ կենտրոններում սկսել է դառնալ անվճար, գուցե սա նաև մարքեթինգի համար են անում, որ մեր կենտրոնը անվճար է, փորձում են մրցակցություն պահպանեն, բայց ամեն դեպքում մենք ուրախ ենք, որ դաշտը գնում է առաջ, մարդիկ գիտակցությունը բարձրանում է, ներդրումային փուլը նյութական առումով բարեբախտաբար չի կանգնել, Հայաստանում մեծ խնդիր կա աշխատավարձի համար գումար տալու, որ մարդիկ չեն գիտակցում, որ այդ հոգեբանները, աչի դեմ մեկ բաժակ ջուր, այս բաժակ եւ այն, այս ամեն ինչից բացի կան նաեւ ֆիզիկական մարդիկ, ովքեր պետք է գնան, գան, հա, եւ դրա համար պետք են գումարներ, բայց ես վստահ եմ, որ մարդիկ կարտնանան եւ կփորձենք այս խնդիրները վերհանել, մենք չգիտենք որքանսին որ կբուժենք մեր կենտրոնով, բայց որ մենք դաշտում որոշակի շարժ ենք մտցրել, բայց որ կենտրոնը դաշտում որոշակի նշաձող է գցել, որքան էլ ամբագորկր թվա այս խոսքերը, բայց իրականությունն է սա, եւ ամենակարևորը, որ կենտրոնը շարունակում է եւ քանակի ավելացման մասին մտածել, հա, այսինքն մենք նոր թերապիայի վայրեր ենք հիմա շուտով բացելու, որը կենտրոնի թողունակությունը մոտ 150-ով ամսական կբարձրացնի, եւ նաեւ մենք մասնագետների վերապատրաստման մասին ենք մտածում, եւ դրսից միջազգային մասնագետներ են գալիս, եւ նաեւ մեր ներքին ուժն ենք օգտագործում, փորձում ենք եւ ռուսական, եւ ամերիկյան, եւ եվրոպական, այսինքն բոլոր տեղերից փորձում ենք մեր կենտրոնը, այսպես ասած, կենտրոն լինել բոլոր տեղերի, բարեբախտաբար քաղաքականությունից հեռու ենք մնացել, ստացվել է, բարեբախտաբար անիմաստ վեճերից հեռու ենք մնացել, բայց իհարկե կան պրինցիպներ, որոնք պահպանում ես, բայց նաև անասմատքո ֆինանսականին վնաս ես հասցում, օրինակ մեզ մոտ չի լուսանկարահանվում, չի տեսանկարահանվում տաների անվտանգությունից, ծնողների անվտանգությունից, չի նկարվում բացարձակ, մեր հովանավորչական խմբերը այդ առումով պասիվ են, բայց ես թքած ունեմ այն $1000-ի վրա, որոնք պետք է լինեն տղաների, չգիտեմ, այդ անվասայլակների վրա նկարելով, տղաներին, չգիտեմ, լոգոներով մայկաներ հագցնելով, որքան էլ հիմա այն խոսքերը շատ սուր են ընդունում շատ շատերը, բայց ես նորից եմ կրկնում, այդ տղաները կամ այդ մամաները որևէ մեկի սեփականությունը չեն, եւ իրավունք չկա այդ տղաներին օգտագործելու, թեկուզ եւ իրենց իսկ բուժումը անվճար դարձնելու համար, սա չի կարելի։ Ես ուրախ եմ, որ մենք համագործակցությունները շարունակում ենք, եւ այս առումով հավատացած եղեք, հիմա հոգեկան առողջության ոլորտում շատ ավելի լավ իրավիճակ է աճի տեսանկյունից, քան վերականգնողական ոլորտում։ Գուցե այդ ոլորտը արդեն հագեցած է, դրա աճի կարիքը չունի, բայց մեր ոլորտում ես լավ դրական տեղաշարժ եմ տեսնում։ Այի որքան ժամանակ է պահանջվում զինվորներին վերականգնողական աշխատանքների ցանկի վերել, այսինքն տարբեր են, իմ տրավման, ձեր տրավման գուցե նույն անունն ունենա, բայց դուք գուցե ավելի շուտ վերականգնվեք, քան ես, կամ հակառակը, անձից ակախված եւ անձի տեսակից, անձի ինտելեկտից, անձի գենետիկ կոդից, անձի միջև այդ անձի հետ աշխատած մարդկանց հետ ակապված, նաև անձի աշխատանքի հետ ակապված, հա, զինվորականների հետ մի քիչ բարդ է, որովհետև մարդիկ անընդհատ է տրավմաների մեջ են, անկախ դրանից այդ անձը զոհ ունի, զոհ չունի, հրամանատարը, որը զորքա կորցրել, թե անհատը, որը ընկերներին է կորցնել, շատ տարատեսակ են, բայց այս սարքավորումների արդյունքում մենք կարողանում ենք 98% ճշգրտություն ունենալ, 100% վերահսկողություն համաշխարհային ցանցից, և նաև կարողանում ենք հոգեբանների հետ զուգորդված գրեթե 60%-ով կրճատենք այդ արանքի տևողությունը, և կարողանում ենք թվայնացված հոգեբանություն ունենալ։ Սա առաջին անգամ է հոգեթվայնացում, աշխարհը վաղուց սպրծել է, մենք մեր համար ասան նորություն, մենք ինչ-որ տենց այս պահին հոգեկան առողջության ոլորտը պատերազմից առաջ է, այսինքն նորույթ է Հայաստանում, Հայաստան տարածաշրջանի համար նորույթ է, մենք այս առումով գրեթե աբորիգեն ցեղերի նման պես զարմացած նայում ենք, բայց Ֆրանսիան վաղուց ավարտվել է, Ամերիկան վաղուց տենց արդեն մատերի արանքով աննայում, բայց ցավոք դեռ որպես բիզնես այս ամեն ինչ նայվում, հիմա շատ կենտրոններ փորձում են ձեռք բերել այդ սարքավորումները, փորձում են բերել, բան մենք իհարկե այդ ամենից ելնելով փորձում ենք նաև այդ կողմը աջակցենք, հա, ես ասում եմ, եթե անգամ վճարով եք բուժելու, խնդիր չի, ես աջակցեմ, թող դաշտը ոլորտը զարգանա, որովհետև եթե անգամ բիզնեսի տեսանկյունից նայենք,
Պիտի ոլորտը զարգացած լինի, եթե ոլորտը զարգացած չի, որևէ մեկին պետք չի քո խանութը, որտեղ որ դու չգիտեմ վաճառում ես հեռախոս եւ պիտի այն քարտ չեն կարողանում ձեռք բերել։ Շատ լավ, այ խոսում ենք հոկեբաններից, վերապատրաստումներից, որքան ժամանակ է պահանջում նրանցից, որպեսզի վերապատրաստվեն, զինվեն գիտելիքներով, քանի որ շատ լավ հոկեբաններ մենք նաեւ ունենք մեր երկրում, եւ կլինիկական հոկեբաններ, եւ առհասարակ հոկեբան ասվածը մասնագիտացված իր ոլորտում, այ ինչպիսի վերապատրաստումներ են սրանք, որտեղ են եւ որքան ժամանակ մեկ պետք է վերապատրաստվի։ Տեսենք, այս պահին կլինիկական հոկեբանների համար լայն հնարավորություն կա մեր կենտրոնի միջոցով անվճար ունենալ համաշխարհային լիցենզավորում, դա մոտավորապես մինիմում 3 ամիս ժամանակ է պահանջվում, եթե անձը լավ կլինիկական հոգեբան է եւ անգամ լեզվի առկայությունը այստեղ պարտադիր չի, որտեղ մենք անգամ դա էլ ենք փորձում ես Սփյուռքի մեր ընկերների միջոցով գիշերցերեք թարգմանություններով բաներով փորձում ենք այս հարցը լուծենք, այստեղ խնդիրը կլինիկական եւ ոչ կլինիկական հոգեբանը չի, այստեղ խնդիրը ընդունել, որ դու ինչ-որ մի բան չգիտես եւ ինչ-որ մեկը քեզանից ավելի շատ գիտի եւ դու պետք է սովորես, սա է ամբողջ խնդիրը։ Իհարկե սարքավորումները նախատեսված են միայն կլինիկական հոգեբանների համար, բայց մենք հիմա մենք նաեւ խնդրել ենք այդ ընկերությանը, որպեսզի հաշվի առնի մեր հոգեբանների չկլինիկացված հոգեբանական իրավիճակը, որովհետեւ շատ հոգեբաններ կան, որոնք կլինիկական չեն, բայց շատ ավելի լավ գիտելիքներ ունեն, քան ասենք արտասահմանյան շատ կլինիկական հոգեբաններ, բայց օրենքի տարի փոփոխությունից իհարկե ոչ մի բան օրենքում չի փոխվում, պետք է փորձենք նաև համալսարաններում աշխատենք, մեզ մոտ պրակտիկ դասեր են անցկացնում շատ համալսարաններ, պետականից մինչև ուսանողներին բերում են, ուսանողները գալիս են մեզ մոտ իրենց պրակտիկ դասն են անցնում, ուսանողները գալիս են հետաքրքրություն են ցնորում, ուսանողները գալիս են նոր հոգեբանություն են բացահայտում, շատ դեպքերում մինչև մեր մոտ գալը հոգեբանի մասին այլ տպավորություն ունեն, ոչ թե լավ կամ վատ, այլ այլ Հայաստանի խոսքը չէ։ Այսպիսի մի բան չէ, հոգեբան ու հոգեբույժը կարծես թե խարակը ասոցացնում են մեկ մարդու հետ։ Ես ասեմ մի հետաքրքիր բան մեր կենտրոնի մասով, որտեղ որ մեր մոտ հոգեբան հոգեբույժ շատ սերտ աշխատում են։ Սա շատ կարևոր է, հա, որ երբ որ դուք զրույցների մեր մոտ ներկա լինեք, հոգեբանն ասում է, բայց եթե տենց անում բախի ասենս լինում, ենեն ասում է, որտեղ է դեղնախմեմ, ես ասում է, բայց դեղը որ անենք, բայց ինչ կլինի, ու սենց մասնագիտական վեճը։ Շատ դեպքերում պրոբլեմա իրար հետ չեն աշխատում, շատ դեպքերում հոգեբուժին ներկայացված է որպես մի հատ բոբոձածա, որ դեղերը տալի եւ ապուշացնում է, հոգեբանին ան ներկայացված է մի հատ տենց պուպուշ աղջիկա, էլի հետո խոսում է, անցնում գնում է, այսպես չի, ոչ նա բոբոձածա, ոչ սա պուպուշ աղջիկ, երբեմն էս պուպուշ աղջիկը ավելի շատ բոբոձածա կարա լինի, քան հակառակը, պիտի լինի համատեղ, կան սահմաններ, որ անցնել չի կարելի, ես մասնագետ չեմ, որպես հիմնադիր պիտի ասեմ, որ հոգեբուժ իրավունք չունի հոգեբանությամբ զբաղվելու, հոգեբանը հոգեբուժության գործով, այստեղ կա մի սանդղակ, եւ կարեւորը ի՞նչն է, կանխարգելիչ գործողություններն են, մենք պետք է չթողենք մարդկանց հասնեն խելագարության աստիճանին եւ նոր ասենք, վայ, այս մարդը արդեն տրավման է, տեսեք, պետությունը որքան էլ որ աշխատում է, մենք օրինակ հիմա անձի ֆունկցիոնալության գնահատման մեջ էլի հոգեկան առողջության մասը չունենք, հիմա մենք նորից էլի անձի ֆունկցիոնալության գնահատում ենք անում, շատ լավ բան ենք անում, շատ առաջընթացային ենք անում, շատ շարլատաններ ոլորտից դուրս կգան, կմաքրվեն, ես 2-0 ողջունում եմ, բայց եթե մենք անձի ֆունկցիոնալության մեջ հոգեկան առողջության ֆակտորը կրկին մատերի արանքով ենք նայում, ես ես ամեն ինչ մենակ եթերով չեմ ասում, ասել եմ նախարարին, փոխնախարարին, բոլորն էլ ընդունում են, մենք այդտեղ խնդրեմ ունենք, որտեղ անձի ֆունկցիոնալությունը միայն ֆիզիկական շարժումով չի, միայն օրգանների բացակայության մտածողությունից բացի, հոգին աներևույթ մի բան է, որը շատ շատ կարևոր բան է մարդու օրգանիզմում, քան այդ, չգիտեմ, մեկ թոքի բացակայությունը, մեկ պոչկայի բացակայությունը, հասկան, որևէ մի օրգանի փոխարինումը դեռևս հնարավոր է մարդուն փրկել, անգամ խոզի սյուրտ են դնում, արհեստական սյուրտ են դնում, դեմա ձեր հոգեբանությունը ում հոգով են փոխելու, ոչ մեկ իմ հոգին ոնց են հանել, ուրիշի հոգին դնեն, դեռևս գտնված չի, նշանակում այդ աներևույթ օրգանի հանդեպ մեր վերաբերմունքը պիտի լինի շատ կարևոր, որովհետև եթե այստեղից անջատվեց, այնտեղ աշխատող որևէ բան մեզ պարտադիր չի կարա աշխատի, պրոստը չի կարա աշխատի, ուղեղը հոգու հետ, մենք այսօր շատ դեպքերում բուժում ենք արել առանց հոգեբանների հետ զուգորդված, դրա համար ունենք ինքնասպանությունների թվի կտրուկ աճ, որքան էլ որ հայտարարվել է, հայտարարվում է եւ դեռ կհայտարարվի, նվազում ունենք, բայց դա կեղծ է, սուտ խոսքեր են, չի կարող պատերազմական գործողություններից հետո ինքնասպանությունների նվազում լինի, հատկապես երբ որ մենք ինքներս տեսնում ենք ամենօր հրապարակումներ ծառից կամ ուրջից հյուրանոցում, սա ամբողջապես կապված է պատերազմական գործողությունների հետ,
անձգուցի անմիջական մասնակցություն չունենա պատերազմին, բայց այդ իրավիճակի ստեղծված նյարդային իրավիճակները, այս ներքաղաքական լարվածությունները, պատերազմի սրացումները, զոհերի քանակները, եռաբլուրի դրոշների ավելացումը բերում անձնական կյանքի խաթարման, եւ մարդը այլևս չի կարողանում հանդուրժի նախկին ընկերոջը, նախկին չգիտեմ ինչին, նույն ընկերոջ հետ այլևս այդ հարաբերությունները, այլևս այս տարի կամ անցած տարվանից սկսած անհանդուրժելի են շատերի համար, ավելի ճիշտ գիտակից մարդկանց համար, անգիտակից մարդ համար ոչ մի բան կարևոր չի։ Շատ լավ, Սուրեն ջան, շատ հետաքրքիր խոսում ենք, թե ունենք ժամանակի զղություն, բայց առաջարկում եմ խոսել ու վերջին հարցած նոր ծրագրերից մի փոքր խոսենք, թե երբես ձեր ծրագրերը շատ են, խոսեցինք կենտրոնների մասնաճյուղի այոսիս անում Գյումրիում, ասացիք, որ պետք է եւ մտադրություն կա բացելու նոր մասնաճյուղեր, այ փոք մի փոքր խոսենք նոր ծրագրերից եւ այսքանով ավարտենք։ Տեսեք, նոր ծրագրերից է այս տարի սկսել շենքը, որովհետեւ շենքում պետք է լինի գրատարան, շենքում պետք է լինի IT տեխնոլոգիաների կենտրոն, շենքը պետք է ունենա ստացիոնար ապրելու հնարավորություն, շենքը ստեղծելու պարագայում ենք ունենանք հոգեբանների թվի աճ, կենտրոնը նոր ծրագրերի մեջ է դրսից հրավիրել մասնագետների եւ նաեւ այս տարի փորձել մեր մասնագետների տանել դուրս վերապատրաստումների, կենտրոնը այս տարի նաեւ նպատակ է դրել, որպեսզի կարողանանք թվայնացված տեխնոլոգիաները մարզերում մեծացնելու եւ մարզկենտրոններում, ինչպես նաեւ կենտրոնը փորձում է այս տարվանից սկսած թվայնացված հոգեկան առողջությունը այլևս նախարարության հետ համատեղ մտցնել պետական ծրագրերի մեջ, որպեսզի պետական համակարգում այս բուժման ձևը ընդունվի, որպեսզի պետությունը կարողանա լիցենզավորման պրոցեսի հետ զուգահեռ նաև զարգտա թվայնացված հոգեբանությանը եւ հոգեկան առողջության նոր ձեռքբերումներին, որովհետեւ մենք ունենք պայմանագրեր Եվրոպայի հետ կնքած, մենք ունենք պարտավորություններ, մենք ունենք կոնվենցիաներ, որոնք որ պետությունը բարեբախտաբար սկսել է իրականացնել, եւ պետությունը նաեւ պետք է ամեն ինչ անի, որպեսզի հոգեբանների պրակտիկ դասավանդումները շատ ավելի շատ լինեն, որտեւ այս տարի մեզ մոտ արդեն տարածքները մեծացել են, արդեն մեծ բուրակ ունենք, ունենք շատ լավ ջրվեր հոգեկան առողջության, որը շուտով կավարտվի, հացատունը լայն հնարավորություն է, այստեղ այս տարի պիտի ամեն ինչ անենք, որպեսի քանակի թվի ավելացում տեղի ունենա, թե կենտրոնի ներսում, թե կենտրոնից դուրս։ Հիմա այս պահին արդեն Գյումրում մեր գործընկերոջ վերապատրաստումները սկսվել են եւ շուտով Հայաստանում կունենանք կարծեմ թե 7-րդ լիցենզավորված հոգեբանը, որը որ իրավունք կունենա թվայնացված սարքավորումներով մարդկանց հետ աշխատելու։ Շատ լավ, Սուրեն ջան, շնորհակալ եմ ձեզ հետաքրքիր բովանդակալից գրագետ հարցազրույցի համար։ Ձեզ մաղթում ենք հաջողություններ եւ իհարկե թողում մեր երկրում այլևս պատերազմեր չլինեն, որպեսզի այսպիսի ահռելի թվերով հերոսների զինվորը թողենք միշտ պատրաստ լինենք պատերազմների ու թող պատերազմներից չխուսափեն, որպեսզի միանշանակ պատերազմը այնպիսի բանն է, որ երբեք չես պատվիրում եւ չես կանխազգում, սակայն մենք մեր ամբողջ ազգի աղոթքն առաստված միակը դա է, որ լինենք խաղաղ երկնքի ներքո եւ իհարկե մեր հերոսներն էլ ապրեն առողջ։ Ձեր շնորհիվ եւ իհարկե շատ մասնագետների շնորհիվ ապրեք դուք մարդասիրական այս բարձր ու վե քայլի համար, թող ձեր գործերին Աստված հաջողություն տա եւ իհարկե մեծամեծ առողջություն բոլոր զինվորներին եւ ձեզ նաեւ համբերություն, որպեսզի կարողանաք նրանց հետ ճիշտ աշխատել։ Հարգելի հեռուստատող, հիշեցնեմ, որ իմ հյուրներ հերոսների վերականգնման քաղաքի հիմնադիր Սուրեն Արենցը, շնորհակալություն նրան մեր տաղավարում լինելու համար, Սուրեն ջան, շնորհակալ ենք ձեզ։ Այս պահին առաջարկում եմ դիտել տեսահոլովակ, որից հետո ես վերադառնամ ու շարունակեմ իմ աշխատանքը, գնացինք։ Ապրենք խաղությամբ ու մեր սերունդներն այլևս չտեսնեն պատերազմներ։ Շարունակում ենք մեր աշխատանք հարգելի հեռուստատող Կոտայք մարզային հեռուստաընկերության բարելույս տաղավարից եւ առանձնացված ծննդյան տոներից շարունակում եմ ընթերցել։ 1872 թվականի ապրիլի 20-ին Արևմտյան Հայաստանի Թոմնա գյուղում է ծնվել հայ ազգային ազատագրական շարժման գործիչ Ֆիդայի Արշակ Ներսիսյանը կամ Սեպուհը, եղել է հնչակյան, հետագայում դաշնակցություն կուսակցությունների անդամ, հայ ազատագրական շարժման միացել է Պոլսում, հետագայում գործել է Արևմտյան Հայաստանում, սովորել է Տրապիզոնի ազգային վարժարանում, ապրել եւ գործել Կոստանդնուպոլսում, 1890 թվականի Գումգափուի ցույցից հետո անցել է Ղրիմ, 1895 թվականի սկզբին անցել է Կարս, այստեղ մտել է հրայր դժողքի Արմենակազարյանի խմբի մեջ եւ նրա հետ 1895 թվականի օգոստոսի վերջին անցել թուրքական Բասեն։
1899 թվականին Խանի խմբի կազմում անցել է ռուս-թուրքական սահմանը, Սասուն անցնելով նպատակով, սակայն Խաստուրում խմբի մղած հարկադիր հերոսամարտից հետո նույն խմբի կազմում վերադարձել է կազմ։ Մասնակցել է 1904 թվականին Սասունի ինքնապաշտպանությանը, առաջին համաշխարհային պատերազմի սկզբին 21 հոգուց բաղկացած խմբով միացել է Անդրանիկին, եղել է Հայաստանի առաջին հանրապետության պարլամենտի անդամ, ճնշել է 1920 թվականի մայիսյան ապստամբությունը, 1920 թվականի աշնանը Կարսի ճակատամարտում մասնակցել է թուրք-հայկական պատերազմին։ 1820 թվականի ապրիլի 20-ին Նիկոմեդիայում է ծնվել հայ բանասեր, տպագրիչ, վիմագրիչ, բառարանագիր, հրապարակախոս, արվեստագետ, տառաստեղծ Ջանիկ Արամյանը, հայտնի որպես Ջանիկ Արամյան։ Փոքր տարիքում տեղափոխվել է Կոստանդնուպոլիս, որտեղ արհեստները սովորել և աշխատել է իբրև գրաշար։ 1846 թվականին փոխադրվել է Փարիզ, զբաղվել դրցակությամբ, ապա փորագրությամբ, այնուհետև հմտացել է տպագրական գործի մեջ, աշակերտել է Փարիզի նշանավոր տպագրիչ Վալտերի տպագրատանը ու ժամանակի ընթացքում ստեղծել է հայկական մի շարք տառատեսակներ, որոնք կիրառել է տպագրության մեջ։ 1859 թվականին հիմնել է սեփական տպարանը, Փարիզում աշխատելու տարիներին շփվել է քաղաք ժամանած Միքայել Նալբանդյանի հետ, ու մի շարք ստեղծագործություններ Արամյանը տպագրում է, այդ թվում երկու տող, երկրագործությունը որպես ուղիղ ճանապարհ աշխատությունները։ 1860 թվականին նա տպագրում է նաև իր հեղինակած «Դասարան Հայկազն Մանկած Այբենարանը»։ 1862 թվականին տպագրական գործը շարունակել է Մարսելում, իսկ 1864 թվականին Կոստանդնուպոլսում, եղել է Պոլսի արքունի տպարանի տեսուչը, 1865 թվականի միջմա ապրել և շարունակել է տպագրական գործունեությունը, տպագրել է Եզնիկ Կողբացու, Գրիգոր Նարեկացու, Միքայել Նալբանդյանի և այլոց երկերը, պարբերականներ, դասագրքեր։ Ջանիկ Արամյանը Փարիզում տպագրել է 36, Մարսելում 4, Կոստանդնուպոլսում 283 գիրք։ Գործունեության տարիների ընթացքում ստեղծել է շուրջ 72 հայ տպատառատեսակ, որոնց թվում է ներկայումս հայտնի Արամյան տառատեսակը, որ առավել գեղեցիկ և դյուրընթեռնելի է և հեշտ շարվող։ Ահա այսպիսին էր մեր այսօրվա հոբելյարների առանձնացված հայտնի մարդկանց կյանքը, ովքեր ծնվել են հենց ապրիլի 20-ին, և հետաքրքիր փաստեր էջում մենք առանձնացրել ենք հայկական տուֆ քարի մասին առանձնացված մի զարմանահրաշ պատմություն։ Առաջարկում եմ դիտել տեսանյութը, ծանոթանալ տուֆ քարի պատմության մասին և իհարկե վերադառնալ տաղավար գնացինք։ Հետաքրքիր փաստեր տուֆ քարի մասին։ Հայ ժողովրդի բանահյուսությունն ու պատմությունը վկայում են, որ հայերն արարող և ստեղծող են։ Իզուր չէ հայերի մասին ասվում, քարից հաց քամող ազգ։ Հնուց իվեր հայերը, որտեղ ոտք են դրել, այնտեղ պատ են շարել, տուն կառուցել, նույնիսկ բարձր լեռնեն ու ժայռերը չեն խանգարել հայերին ամուր բերդեր և ամրոցներ կառուցելուն։ Չնայած, որ քարն ինքնին չի կարող համարվել ազգային արժեք, բայց այնուամենայնիվ քարի որոշ տեսակներ կարող են համարվել ազգային, շնորհիվ իրենց ծագումնաբանության և հայկական լեռնաշխարհում առկայության ծավալների։ Հայկական մշակույթում այդպիսին է հայկական տուֆ քարատեսակը։ Հայկական տուֆն այն քարն է, որով կառուցում էին բացառապես ամեն բան՝ գյուղատնտեսական շինություններ, մինչև հոգևոր շինություններ և ամրոցներ։ Դարեր առաջ արդեն հայերը համոզվել էին, որ տուֆն ավելի ամուր քարատեսակ է, քան աղյուսը։ Ավելի ուշ արդեն պարզ դարձավ, որ այս քարատեսակը նաև միատար է և նրանից հնարավոր է հարթ և հավասար ուղանկյուն կտորներ ստանալ։ Տուֆն առաջանում է հրաբխային ժայթման արդյունքում գոյացած մոխիրի և պեմզայի թրծման արդյունքում։ Հենց դրանով էլ պայմանավորված է տուֆի գլխավոր առավելությունը՝ թեթև քաշը, փխրությունն ու բազմաթիվ գունային երանգները։ Սա հնարավորություններ տալիս ապահովելու շենքերի գեղեցիկ և քանդակազարդ արտաքին տեսքը։ Տուֆը կտրելու համար անհրաժեշտ չէին մեքենաներ և ժամանակակից սարքավորումներ, միայն կացինը և սղոցը բավարար էին, որպեսզի ստանային հավասար քարի կտորներ։ Տուֆն ունի նաև շնչելու հատկություն, քարի ծակոտիները հնարավորություն են տալիս ամրանը շենքի ներսում պահպանել զրոյից բարձր ջերմաստիճան, իսկ ամրանը խուսափել դրսի շոգից։ Եվ այսպիսով տուֆից պատրաստված շենքերը ապահոված են լինում բնական օդափոխությամբ։ Հնում մարդիկ կարծում են, որ տուֆն այդքան էլ ամուր քարատեսակ չէ, և որպեսի ավելի ամրացնեին տուֆից պատրաստված շինությունները, դրանք օծել են յուղով, իսկ այնուհետև ներկել որդան կարմիրով։ Եվ միգուցե հենց այս ամենի շնորհիվ է, որ մի շարք շինություններ մինչ օրս կանգուն են մնացել։ Հայկական լեռնաշխարհը հանդիսանում է տուֆի մի ամբողջ հանքավայր։ Այն աչքի ընկնում ոչ միայն տուֆի առատությամբ, այլ նաև գունային բազմազանությամբ։ Կարելի է հանդիպել վարդագույնից մինչև մուգ հրաբխագույնի երանգները։
Տուֆի 28 երանգներից Հայաստանում տարածված են մանուշակագույնը, կարմիրը, նարնջագույնը, շագանակագույնը, վարդագույնը և սևը։ Հայկական տուֆը բաժանվում է 5 հիմնական տեսակների. Անիի դեղին և նարնջագույն, Արթիկի վարդագույն և մանուշակագույն, Երևանի սև և կարմիր, Բյուրականի վարդագույն սև բծերով, մուգ մոխրագույն սև բծերով և ֆելտիզային նախշավոր։ Գիտնականների պնդմամբ տուֆի գույների տարբերությունները կապված են լավայի հոսանքի արագության, դրա ավարտի վայրի և օքսիդացման հետ։ Վարդագույն տուֆը այսպես կոչված զոդված տուփն է, որն առաջանում է պիրոկլակտիկ հոսքերի վերին շերտի, որոնք և տարածված են Հայաստանի տարածքում։ Վարդագույնը հենց տուֆի իսկական օքսիդացման գույնն է, որը ձևավորում է անմիջապես պիրոկլակտիկ հոսքերի սառեցումից հետո։ Հայաստանում տուֆի ամենամեծ հանքավայրերից մեկը գտնվում է Արթիկ քաղաքում, հենց այստեղ էլ մշակում է բոլորին հայտնի վարդագույն տուֆը։ Արթիկի տուֆը արտահանում է բազմաթիվ երկրներ։ Երևանի ճարտարապետության գլխավոր առանձնահատկությունը տուֆն է, հենց իր վարդագույն համայնապատկերի համար էլ Երևանը կոչվել է վարդագույն քաղաք։ Քաղաքն իր ամենավառ գունավորումը ստանում է արևածագի և արևմուտի ժամերին և օրվա ընթացքում փոխում է իր գույնը, կախված թե որտեղ է գտնվում արևը։ Սա էլ հենց Թամանյանի երազանքներ կառուցել արևի քաղաք։ Այնպես ինչպես Երևանը կոչվում է վարդագույն քաղաք, վարդագույն տուֆից կառուցված լինելու պատճառով, այնպես էլ Գյումրին կոչվում է սև տուֆի քաղաք։ Գյումրու քաղաքաշինության մեջ մեծապես օգտագործվել է սև տուֆը։ Քաղաքի ճարտարապետության մեջ օգտագործված է մի յուրահատուկ մեթոդ, որը կոչվում է ադամանդի էֆեկտ։ Այն ստեղծում է պատերի վրա կարմիր և սև տուֆի համադրումից։ Հայերի կյանքում տուֆը չի օգտագործվել միայն քաղաքաշինության մեջ, այն մեծ քանակությամբ օգտագործվել է նաև եկեղեցաշինության մեջ։ Հայաստանի վանքերն ու վանական համալիրները մեծամասամբ կառուցված են տուֆից։ Տուֆը նաև ամենահարմար հումքն է ծառայում հայկական խաչքարերի կերտման համար, քանի որ տուֆը շատ հարմար է տարբեր տեսակի քանդակների և զարդանախշերի համար։ Քարի փխրունությունն ու թեթևությունը հեշտացնում է քարի վրա բազմաթիվ մանր զարդանախշեր փորագրելու գործընթացը։ Ինչպես նաև հայկական տուֆի օգտագործումը խաչքարերի պատրաստման մեջ ավելի է կարևորում դրանք ազգային արժեքների համատեքստում։ Տուֆի օգտագործումը քաղաքացիության և այլ շինարարական նպատակներով պայմանավորված է տարածաշրջանում դրա առատության, թեթևության և պրակտիկության հետ, սակայն այժմ հայկական մշակույթում տուֆը շատ ավելին է, քան պարզապես հարմար և պրակտիկ քարատեսակ։ Տուֆն այժմ համարվում է ազգային յուրահատուկ արժեք, որից միշտ կարելի է զգալ հարազատ ու ջերմ քաղաքի բույրը։ Ահա այսպիսին էր տուֆ քարի մասին զարմանարար պատմությունը, բազմաթիվ ճարտարապետական շինություններ հենց պատրաստված են տարատեսակ տուֆ քարից, սև, վարդագույն, կարմիր։ Եվ իհարկե օրվա աֆորիզմը չենք մոռանում, հարգելի հեռուստատող, ձգտեք հասնել անհնարին և կհասնեք առավելագույնին, դեպի վերել կարգախոսով մշտապես շարժվեք և կհասնեք ձեր ուզածին։ Ահա այսպիսին էր ապրիլի 20-ի բարի լույսը, ես Երվան Մարյանն եմ, սիրով տաղավարում աշխատեցի ձեզ համար, մենք մաղթում ենք ձեզ բարի ու խաղաղ օր և եղեք երջանիկ և ձգտեք ամենակարևորը առավելագույնին հասնելու համար։ Շնորհակալ եմ ձեզ մեր հետ լինելու համար, բարեկամներ, մենք վաղը կհանդիպենք և իհարկե նորից կմաղթենք բարի լույս։ Այսքանով ավարտում եմ իմ աշխատանքը, մնացեք խաղաղությամբ։